Ժամանակները փոխվում են, գները նրանց հետ, կասեին հռոմեացիները, տեսնելով, թե ինչ տրամաբանությամբ, այսինքն անտրամաբանական է Հայաստանում գնաճը, ու ի տարբերություն բազմաթիվ այլ ապրանքատեսակների, որոնց թանկացումը սեզոնային կամ աննկատ է լինում, դեղորայքի շուկան ամենախորհրդանշականն է։ Նախ սա մի ոլորտ է, որն իր մեջ ամփոփում է հայկական բիզնեսի լավագույն ավանդույթները։ Մյուս կողմից, իր առանձնահատկությունների շնորհիվ, որոշ ավանդույթներ ավելի վառ են երևում։ Օրինակ, հացի հետ համեմատած, դեղերի շուկայի թիվ 1 յուրահատկությունն այն է, որ նրա առևտրով զբաղվողները օբյեկտիվորեն չեն կարող դեղի քաշը պակասեցնելով իրականում թանկացնել, բայց նաև ցույց չտալ այդ թանկացումը։ Իհարկե զարմանալի է, որ հայկական հնարամտությունը դեռ չի հասել այստեղ, բայց փաստ է, արգավանդիտաներից մեկի նկուղում Աշոտի կանոնով մեկը հաթաթ չի հանում անալգինի հատիկները ու կողքերից տաշտշում, որ այն ավելի թեթև կշռի։ Մյուս առանձնահատկությունն այն է, որ տարի փոփոխությամբ մասիվի գարաժներից մեկում դեղեր չեն արտադրվում, ասենք հատուկ ուշադրություն չենք դարձնում, որ դիմեդրոլի փոխարեն տուփի վրա հանկարծ դիմեդրոն գրած չլինի։ Այստեղ նույն դեղը նույն տուփով ու դիզայնով չի արտադրվում նաև Չինաստանում ու Թուրքիայում ավելի անորակ տարբերակով, բայց այս առումով դեղերի ոլորտն ավելի վատն է։ Որոշ դեղեր արտադրվում են Հնդկաստանում ու Պակիստանում, և շատ ավելի անվտանգ կլիներ խմել դրանց չինական կեղծ, քան պակիստանյան օրիգինալ տարբերակը։ Եվ վերջապես, դեղորայքի շուկայում դեռ չի զարգացել ապառիկի համակարգը, թեև բազում հիվանդություններ կան, որոնց բուժումը ֆինանսապես հավասարազոր է, ասենք ավտոմեքենա գնելուն։ Ու քանի որ դեղորայքի շուկան փաստորեն ճկուն չէ, բոլոր փոփոխություններն ուղղակիորեն երևում են գների վրա։ Ասենք վառելիքը թանկացավ, ամեն ինչ ավելի թեթև ու հետևաբար թանկ է դառնում։ Նույնիսկ այն ամենն ինչ ուղիղ կապ չունի վառելիքի հետ, ու ամեն ինչի հետ թանկանում է նաև դեղը։ Իսկ ինչու պիտի դեղի առևտրով զբաղվողի եկամուտը նույնքան չաճի, ինչպես մյուսներինը, որ քաշը չի թեթևանում, դեղ վաճառողը մեղավոր է։ Իհարկե ոչ, ահա այս տրամաբանությամբ կամ էլ մի կարճ հեռախոսած զանգով առաջնային մրցակցին աղբերս չթանգցնենք, ու խիչ է, որ պատասխանով որոշվում է, որ այսուհետ նույն դեղի համար վճարելու ենք ավելի շատ, իսկ թե կոնկրետ ինչքան, կախված է պայմանավորվողների գտասրտության և խղճի խիստ հարաբերական պատկերացումներից։ Իհարկե կարելի է ենթադրել, որ մեր կառավարության մատն էլ խառն է այս ծրագրում, այսպես գործադիր նույն ժողովրդին հետ է պահում ավելորդ քիմիական մասոնական ինչ-որ հաբեր ընդունելուց և փորձում է ավելի առողջ դարձնել երկիրը, մանավանդ որ հայկական մշակույթում միշտ էլ հայտնի են եղել բուսաբուժության բազմաթիվ դպրոցներ, բայց այդ դեպքում էլ գների թանկացմանը զուգահեռ կառավարությունը պիտի հանձնարարեր ոստիկանությանը թույլատնել կանեպ կակաջ 2013 ծրագրի կատաղի իրագործումը, որ մի բան էլ ժողովրդին մնա հիվանդություններից ու գներից գոնե մի քիչ ծրվելու համար։ Գևորգ Կեմիտերյան, Սուրանկյուն։